Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյանը 2017 թվականին բերման է ենթարկվել ոստիկանություն թմրամիջոցների ապօրինի շրջանառությանը կապված ենթադրյալ հանցանք կատարելու կասկածանքով։ Ավելին, անգամ քրեական գործ է հարուցված եղել, որը հետագայում կարճվել է։ Իսկ ինչի մասին է խոսքը։ 2017 թվականի նոյեմբերի 28-ին Արթուր Հովանեսյանը իր Nissan March մագնիշի ավտոմեքենայով և նրա ուղևոր Երևան քաղաքի բնակիչ Գևորգ Սավթալյանը բերման է ենթարկվել ոստիկանություն, իսկ նրանց մոտ, ըստ Գագիկ Շամշյանի տեղեկությունների, խոզարկությամբ հայտնաբերված է եղել 0.24 գրամ կշռով դեղնականաչավուն զանգված։ Եվ ահա, ժողովուրդ օրաթերթը փետրվարի 14-ին դիմել էր Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության լրատվության վարչություն և հարց ուղել, թե վերոնշյալ գործը ինչ հանգուցալուծում է ստացել և արդյոք մեղադրանք առաջադրված է եղել Արթուր Հովանեսյանին, թե ոչ։ Փետրվարի 20-ին ներքին գործերի նախարարությունից ստացել ենք պատասխան, որում ասվում է. Նոյեմբերի 28-ին ապօրինի թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով Արթուր Հովանեսյանը և Գևորգ Սավթալյանը բերման են ենթարկվել Հայաստանի Հանրապետության ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին։ 2017 թվականի դեկտեմբերի 5-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 266-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով, որը ենթադրում է իրացնելու նպատակով թմրամիջոցներ հոգեմետ նյութեր ապօրինի պատրաստելը, վերամշակելը, ձեռքբերելը, պահելը, փոխադրելը, առաքելը կամ դրանք ապօրինի իրացնելը, փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ և նախապատրաստված նյութերն ուղարկվել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության քանաքեր Զեյթուն վարչական շրջանի քնչական բաժին։ Այս նույն հարցով ժողովուրդ օրաթերթը դիմեց նաև քնչական կոմիտե, որից էլ ստացել են հետևյալ պատասխանը։ Քրեական գործով որևէ անձ քրեական պատասխանատվության չի ենթարկվել, իսկ իրականացված բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ քննության արդյունքում 2018 թվականի հունվարի 31-ին որոշում է կայացվել Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության նախկին օրենսգրքի 35-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետի առարկում հանցակազմի բացակայության հիմքով քրեական գործի վարույթը կարճելու մասին։ Գերատեսչությունների պատասխաններից անհայտ է մնում, թե ինչու է որոշվել գործը կարճել, սակայն փաստը մեկ բան, որ նա բերմանը ենթարկվել թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ կապված ենթադրյալ հանցանք կատարելու կասկածանքով, իրացում, վաճառք օգտագործում։ Ժողովուրդ օրաթերթը ևս մեկ հարցում է ուղարկել, փորձելով հասկանալ, թե ինչն է դարձել քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյանի թմրամիջոցների ապօրինի շրջանառության գործը կարճելու որոշման հիմքը։ Ակնկալում